Aoteng Miasin Անուն հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն Դեր Աստված մեր Թուն խաղաղությամբ պահի մեզ այս գիշեր եւ ամեն ժամանակ Քո սուրբ երգյուղիդ մեջ բևեռված պահե մեր միտքն ու խորհուրդները որբեսի միշտ քեզ մով պահպանված լինենք Տշնամիի որոքայթներեն եւ օրհնապանենք եւ պարապանենք քեզ հայր որդի եւ սուրբ հոգի Խաղաղության հրեշտակին հանցնե մեր հոգիները ով դիեզերքի դեր որբեսի կա եւ մեզ անխրով պահե գիշեր ու ցերեկ արթուն լանք թե հանգիստի մեջ որովհետեւ թուն ես արարիչ լույսին Եվ հաստատողը գիշերին Եվ հիմա գաղաչենք քեզի ով դեր մեր աստվածը Շնորհե որ այս գիշերը հանգիստ ու խաղաղ անցնենք Եվ հասնինք արավոտյան բաշտամունքին երկրպագելու եւ պարապանելու համար ամենասուրբ երրորդությունդ Ամեն Տուն սուրբդ Եվ գադարիալըդ, որ փորձվեցար երկրիս վրա, որ չափ լավ գճանչնաս մեզ, որ ամեն օր ենթագա ենք փորձվելու և սխալելու, մեր հացի բայքարեն, մեր պարասիրություններեն, մեր հավատքի բագասեն գծնին այնպիսի գացություններ, որոնց թիմատրել անհնարին գտվի մեզ երբեմն. Բայց տուն, որ հաղթել գրցար, նաև հաղթություն խոստացար անոնց, որ քու ճամփովդ կգալեն և քեզի գաբավինին։ Մեզ ներշնչում և առաջնորդություն եղիր, ով դեր։ Ազատե մեզ չարեն, ինչպես սորվեցուցիր աղոթել, որովհետև քեզի գվայելեն պարկը, իշխանությունն ու բադիվը, հավիդյանս ամեն։ Դեր, ըրե այնպես, որ սիրդը սկու սիրովդ և կաղցրությամբ լեցվի, և ես ալ քու պարությանը ծոլացումը ըլամ շրջաբադիս մեջ։ Խեղճն ու դգարը ոտնագող չնեմ, ցավին ու դակնաբին անդարբեր չմնամ, այլ քու կաղցր ծողդ ըլամ, և անժբիտ մարդոց ժբիտ մպերեմ, անուրախ մարդոց սիրդ ու ուրախացնեմ, հուսահատ մարդոց հավիդենական գյանքի հույսը դամ, անսեր մարդոց սեր պաշխեմ, սարնացյալ սիրդերը սիրովդ չերմացնեմ, և կուսուրբ անունովդ գնքեմ, և քեզի համար գամարեմ ու դաջարացնեմ, անոնց հոգիները, ամեն։ Որդի աստուծո, այս նեղության ցավերում մեջ դոգալու զորություն դուր և ողորմե մեզի։ Ինչպես ողորմեցար խաչելության ադեն քեզի խաչագից ավազագին։ Շնոր դուր մեզի, որ համբերենք այս տար ընդանչանքներուն, որբեսի մենք ալ արժանի ըլանք պահելու մեր լուսավոր հավատքին ավանդությունը, որ մեզի դվիր, որբեսի ճանչնանք և գադարենք ու գամքդ, հավիդյանս հավիդենից ամեն։ Քու խաչդ, թող մեզի աբավեն ըլլա, դեր Հիսուս, երբ հորը պարքով երևիս, լուսավոր ամբերու վրա։ Այն ադեն, թող ամոթով չմնանք մենք, քեզի հուսացողներս, այլ քու մեծ զորությամբդ ուրախանանք, քու աջ կողմդ բազմած, իբրև լույսի որդիներ և բրկության ժառանգորդներ, ամեն։ Ընդունե պարապանական մեր արդահայտությունները և մեր խոնար աղոթքները, ով դեր, անդադար բարեխոսությամբը քու անարատ և ամենաերջանիկ մորդ Սուրբ Հույս Մարիամի,
որ քեզ ճշմարիտ աստվածը ձնավ իբրև մարդ, հողեղեն իր քրգին մեջ, գրելով հողեղեններու և հրեղեններու ստեղծիչ, հուր աստվածությունդ, իբրև օրինակ բոլոր բանականներուս, որ մեզ արարեցիր և գոչեցիր աստվածագիր անոտներ լալու, սրպված դաջար ամենասուրբ երրորդությանդ, այս անսահման աներվագայելի և անպատմելի շնորհքիդ համար հավետ գործնենք քեզ, ամեն։ Կյանքի առաջնորդ և խաղաղություն բարգևող մեր Աստվածը, Քրիստոս, թուն առաջնորդ է մեզ, որպեսի արդարության կու ճամփաներդ քալենք և կու ողորմությամբդ հասնինք կյանքի և փրկության նավահանգիստը, որովհետև թուն ես մեր օգնական և փրկիչը, քեզի գվայելե պարկը, իշխանությունն ու պատիվը, այժմ և միշտ, և հավիտյանս հավիտենից, ամեն։